ջուղի պատվիհացնե։ Հա, լսեցիր։ Ելնելով հանգամանքներից որոշեցինք, որ ես գործի համար ծնողներից բացի գնալու են նաև ազատ դու որպես այդ կողմերում կրված մարդ։ Շնորհակալ եմ։ Մեկ էլ Երվանդ, դու որպես գյուղական ինտելիգենցիայի ներկայացուցիչ։ Մերսի։ Նստի։ Ես կազմը բոլ է։ Արուս, ես գնացի։ Սերոբ, հետ դարձ։ Ընկեր Շաքարյանի ծամաճի։ Ես ամանչեմ։ Ուրեմն Երվանդը ջութակ մութակ կոկելով, օտանավոր կարդալով պտի գնա։ Իսկ Սերոբը, որ ես խելքի դերնա, չպտի գնա, հա։ Ես այդ որոշմանը դեմ եմ, շատ էլ դեմ եմ։ Ինչ ա, աղբերս չի գալու։ Դու մի խոսա, դա քու գործը չի։ Բրո, սպասի, որ չի գալու։ Խնդրել է Սերոբը գնա, ես լսեի։ Սերոբն էլ գկա որպես աշխարհ տեսած մարդ, որ ճամփեք ինչ խերժանակ բրցահանք։ Ուրեմն մուրադը ճապակն աչկիրի, Սերոբը պիտի ստանի։ Այ հա, այն ժամանակ որ մուրադը Մահաչկալան, Վազի Կավկազը ոտքի տակ էր տալի, Սերոբը որտեղ էր, հա։ Ասենք էդ էլ ճիշտ է։ Ներեցեք, Ընկեր Շաքարյան։ Հասա։ Ես չափազանց շնորհակալ եմ իմ նկատմամբ ցուցաբերած բարձր վստահության համար, սակայն ճիշտ բախտաբար չի պիտի երթան։ Քեզ ինչ պատահեց, այ մարդ։ Բացատրեմ, չափահաս մարդմ եմ, որ այդ տեսակ արգահատելի վերաբերմունք ունի ջութակի նման ազնվագույն գործիքի նկատմամբ, ես այդ տեսակ մարդու հետ ճամփա չեմ գնալ։ Էմի արի, որ այդպես է քեզի հակառակ պիտի երթան։ Երվանդ, հանգիստ, հանգիստ, քեզ չսազեց։ Պարդոն, Ընկեր Շաքարյան, ներեցեք։ Մուրադ, չնեղանաս, ես սրա պատասխանը պիտի տամ։ Տո, ալամեզոն, դու սեղան նստող ես, դու կենաց ասող ես, բա ինչ չնաս, ես ում ես բերել, ես ով ա։ Եկ էլ պես պահելու ձեզ։ Ուզում եք ես ուրախորը բերանս բացանեք, հարգավոր է պատվով հարգանքով մարդավարի, հաշտ ու համերաշ, իրար ջանք ասեք, ջանք լսեք։